Derenik Demircean. Հայը. Արդյոք մի բան հասկանում եք հայից? Որքան տարօրինակ հանելուկային արարած, որքան խափուսիկ երևույթը ոչ ինքը, բայց և ինչ է ինքը իր նկարագիրը. Զուտ աշխատանք, որոնում ես իր ինքնությունը գտնում, բայց և իսկույն տեսնում ես, որ դա էլ նորից երևույթ էր. Անհանգիստ դեմք ունի, չի թողնում նկարես. Իր ցեղային պատկերն էլ տարօրինակ է, թվով գրեթե ամենափոքրն է, տառապանքով ամենամեծը. Ժամանակով ամենահինն է, վիճակով ամենից անփոփոխը. Ամենից աննպաստը իր երկրի դիրքն է, ինքը ամենից համար կարչեց նրան. Որքան անհույս է թվում իր ապագան, բայց և որքան հուսացող է նա. Ասենք, իր կյանքում երկու բան բնավ չտեսավ, մեկ բախտ, մեկ էլ հուսահատություն. Ինչպես ճանաչես նրան և ինչպես չափես? Իր չափը չափազանցն է, զարմանալի հավասարակշռություն, որ ծայրահեղության մեջ է. Ահա, նա իր այս բեռնակրին, ինչ է սա? Իսկական գրաստ, մեջքին մի սար բեռ, ճկվում է, մեջքը կոտրում. Աշխատանք է կատարում, թե ինքնախորտակում. Վրեժ ունի, ինչ է իրենից հանելու. Ում դեմ է չարացել, որ իրեն է պատժում. Որքան ուժ, որքան աշխատասիրություն. Ապատար տանը ծառա, ինչ է միտքը? Մի փոքր գումար շինե, գնա դուքան բացանե. Մարդը իր հացի և իր գործի տերն է ուզում լինել և ոչ թե սրա նրա ծառան. Եվ արդեն հայ նշանակում է տեր. Բայց տեսել եք նրան, երբ գաղթական է, ինչ ծույլ մուրաց կան. Ամենաձեռնը տու գործը տուր, չի ուզիլ, ազգտա ինքը ուտի, և սովից կմերնի անխոս, անխնա, կասես ջգրու, և սա այն գյուղացին է, որ երեք կատաղած, գազանացած, հողը քանդում էր, չարչարվում, մզվում, հոգին հանում. Ամենաչարքաշ անասունը իր արտի մեջ. Այնպես է հավաքում բերքը, կարծես հավիտյան պիտի ապրի, կարծես ոչ ոքի բաժին չպիտի թողնե. Բայց գնա իր խրճիթը, հազար գող, մարդ, շուն ու գել նրա հացի վրա են. Ուտում են նրա հացը, ինչպես հայր Աբրահամի սեղանից. Տեսել եք նրա բնակարանը, խլուրդի ծակուր, բայց անցիր նրա երկիրը, ինչ հիասքանչ վանքեր, հոյակապ աշտարակներ, գողտրիկ խաչքարեր. Հավատալ կարելի է, թե ինքն է շինել այդ բոլորը. Խոսակցությունն ես լսում հայհոյանքների կեսը, եկեղեցի ու աստված է, լծրել է իր երկիրը եկեղեցիներով, բայց տարին մի անգամ չի մտնում մեջը աղոթելու։
Աղոտք էլ չի անում առօրյա կյանքում, իր կրոնը երբեք չէ քարոզել ուրիշներին։ Եվ հավատալի բան է, որ իր պատմությունը ամենամեծ կրոնական պատերազմների պատմություն է։ Եվ այս չաղոթող ցեղի նարեկացու շուրթերից թռավ աղոտքի ամենաբարձր թռիչքը առաստված։ Տանել չի կարողանում ձեզ, ձև, աստիճան, քաղաքավարություն, ռամիկ է գերազանցապես։ Իր խրիմյան հայրիկը ամենից շատ կաթողիկոսությունը ատեց։ Դիպլոմատիայի մեջ մի բանումն է շատ հոգածու՝ անկեղծ լինել։ Այնքան անկեղծ է և միամիտ, որ անկասկածելի խորամանկի և կեղծավորի տպավորություն է անում։ Մինչդեռ իր հարևանները, այս աշխարի բեմի վրա դեր կատարելով միայն, ցույց են տալիս, թե կացնով հարվածում են դիմացինին։ Հայը իսկապես կացինը իջեցնում է գլխին, ապա ճշմարտությունը, մտահոգվում է նա, դանդալոշ է և խոնար, իր սասունցի դավթի նման և անսպասելի ըմբոստ, հարվածող նրապես։ Երբ վրա է հասնում գերագույն վտանգը, հերոսանում է հանկարծ և ծառանում վիշապի նման։ Բարի է առհասարակ, շոյիր և կկողոպտվի, բայց և առհասարակ ինքն է բարեկամ քեզ, իսկ քո բարեկամությունը վանում է։ Այնտեղ, ուր մի ուրիշ ցեղ ուրիշների միայն սերը կարող է վաստակել, հայը գտնում է հնարը ատելություն առաջ բերելու։ Տաղանդ է իր դեմ ատելություն ստեղծելու։ Ուրիշի հաջողության մեջ նախանձոտ է, ինչպես վարդապետ։ Եթե գշտվեց մեկի հետ, ոխակալ է, ինչպես ուխտ։ Ամեն հայ մի հայ ունի, որի հետ թշնամի է մինչև մահ։ Սա նրա անհրաժեշտությունն է։ Անկարգ է և անիշխանական թե հասարակության, թե պետության և թե գաղափարների մեջ։ Իբրև ժողովրդական անմիաբան է, անտանելի, խռովարար։ Ուր հեղափոխություն, այնտեղ հայություն։ Բայց իբրև ական ծայրահեղական է։ Իր կռիվը երեք ճակատի վրա է միաժամանակ՝ շահի դեմ, սուլթանի դեմ, ցարի դեմ։ Ասենք, ամեն հայ մի փոքր շիրակեցի է Դոն Քիշոտի պես։ Կոտորածներից ամենազարհուրելին ինքը տեսավ և ինքն էր, որ չխրատվեց։ Ինչու է այսպես, ինչից է դժգոհ, ինչ է կամենում, ինչու է այսպես անհավասար, ներհակ, մաղձոտ, անչափելի իր վեհ թռիչքներում։ Երևի վրեժ ունի նա, մի վատ բան սրտի մեջ, որի համար և մեկուսանում է, որ նյութ է, դավ է, վնաս է։ Ոչ, հայի ամենամեծ առաքինությունն ես ուզում, ամենաներողամիտ ցեղը աշխարհիս մեջ։ Ինչ եղավ իր պատմությունը, զարհուրելի ջարդեր, խոշտանգում, բնաջնջում, ջարդիր ինձ, ասում է նա, ահա քո պատիժը և իմ վրեժը։
Ինձ թվում է, թե մի շատ մեծ վիրավորանք կա հայի սրտի խորքը, շատ խորը թաքնված։ Ինձ թվում է, թե դրա համար են աջարդվում յապոնացու պես, որ երբ մեկից խորապես վիրավորվում է, կանչում է իր բարեկամներին, հայտնում է իր վիրավորանքը և վերցնելով դանակը, պատռում է իր որովայնը։ Այսպես է հայը։ Չի ուզում, որ իրան դիպչեն, մոտենան, սիրեն թեկուզ։ Նա մեկուսի է, խստակյաց, բարի և ազատասեր։ Երբ նայում եմ հային, ինձ թվում է, թե նրա վիրավորանքը այն արծվի վիրավորանքն է, որին ցած են բերել բարձր լեռներից։ Թպրտում է, ընկնում քարի, աղբի մեջ, կեղտոտվում, թևերը կոտրում։ Կերակուր ես մեկնում, չի ուզում, չի սիրում ոչ ստրկություն, ոչ երջանկություն, գերադասում է տառապանք և ազատություն։ Մաղձոտ է, մեկուսի, բայց չունի գծուց ատելություն, որ բարձր լեռներին անծանոթ զգացում է։ Գերի արծվի խոր վիշտն է իր սրտի մեջ։ Սա հայկն է, որին զրկել են իր կյանքի միակ պայմանից, ազատությունից։ Ոչինչ չեմ ուզում ձեզնից, ասում է նա իր նեղիչներին, ձեզ լինի ձեր լուծը, ձեզ լինի ձեր երջանկությունը, գնացեք, ապրեք խաղաղ և երջանիկ։ Եթե դուք սիրում եք կյանքը, ես սիրում եմ կյանքից ավելի թանկ բանը, ազատությունը։